Ծես Պաշտպանության նախարարությունը եւ զինուշտուդիան ներկայացնում են մեկ օր զինվորի կողքին հատուկ թողարկումը։ 4-րդ բանակային զորամիավորման զորամասերից մեկում կայացել է սերժանտական խորհրդի հերթական նիստը։ Մարտական հերթապահություն։ Մեր զինծառայողները զգոն են, աչալուրջ եւ մարտունակ, այսինքն մեր սահմանները հուսալի ձեռքերում են։ Երբ բարեխիղճ ես կատարում քո սահմանադրական պարտքը, երկիրը հպարտ է քո ծառայությամբ։ Հատկապես տարվա այս ժամանակահատվածում ինչ սնունդ են ստանում մեր զինծառայողները զորամասում եւ մարտական հենակետում։ Ինչպիսին է զորամասի անձնակազմի առողջական վիճակը եւ ինչ խնդիրներ ունի զորամասի բուժկետը։ Այո, այս անգամ մեր թվարկման տաղավարը 4-րդ բանակային զորամիավորման զորամասերից մեկն է, որտեղ այսօր կայանալու է սերժանտական խորհրդի հերթական նիստը։ Մինչ մենք կհետևենք նիստի ընթացքին, իմ գործընկեր Հովհաննես Պարաշյանը կուղևորվի մարտական հնակետ։ Երկար ու դժվարանցանելի այս ճանապարհը տանում է դեպի Հայաստանի հարավային դարպաս, ծվարած ձյունածածկ լեռների գրկում։ Այս պահին մենք գտնվում ենք ծովի մակերևույթի շուրջ 3000 մետր բարձրության վրա, եւ ընդամենը հաշված ռոպեներ անց արդեն կլինենք մարտական հնակետում։ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու համար սրբազան պարտք ու մեծ պատիվ է ծառայել զինված ուժերում։ Առավել մեծ պատիվ է կրցել հրամանատարների պարտականությունների կատարումը։ Նրանց պատրաստականության աստիճանից ու ծառայողական գործունեությունից է կախված շարքային զինծառայողների ուսուցման ու դաստիարակության մակարդակը, կարգապահությունը, կազմակերպվածության ու զորքերի մարտական պատրաստության վիճակը։ Եվ ահա 4-րդ բանակային զորամիավորման ենթակա զորամասերի սերժանտական կազմի սերժանտական խորհուրդների նախագահների հավաք խորհրդակցության նպատակն էր բարձրացնել սերժանտական կազմի դերն ու նշանակությունը բանակային զորամիավորումում, ամրապնդել զինվորական կարգապահությունը, մարտական խնդիրների կատարման, ինչպես նաև մարտական պատրաստության գործընթացում ամրապնդել զինազնակազմի առողջ բարոյահոգեբանական մթնոլորտը։ Հավաք խորհրդակցության ընթացքում հնչած ելույթների եւ քննարկումների առանցքում հենց այս թեմաներն էին։ Հիմնականում փորձեցինք այս հավաքորդակցությունը տանել այնպիսի ձևաչափով, որպեսզի քննարկվի բանակային կորպուսում տիրող ընդհանուր իրադրությունը, կարգապահության վիճակը, ինչպես նաև անդրադառնալ դրական հարցերի վրա, նաև այն բացթողումների վրա, որոնք ինչ որ չափով խանգարում են մեզ տեսնել այնպիսի կոլեկցիաներ, ինչպիսին մենք ձգտում ենք, ինչպիսին մենք երազում ենք։ Զինված ուժերում սերժանտների գործունեությունը կարևոր է եւ պատասխանատու։ Նրանց ճշգրիտ աշխատանքի արդյունքում զորամասերում անգամ հնարավոր է կանխարգելել դժբախտ պատահարները, անցանկալի ու տհաճ միջանձնային հարաբերությունները։ Դրանք վերացնելու ուղղությամբ հարկավոր է առավել նպատակասլաց կազմակերպել սերժանտների ուսուցումը, առավել փորձառու ավագ սպաների կողմից ժամանակին ցուցաբերել համապատասխան օգնություն։ Սերժանտի աշխատանքի հիմքը զինվորական կարգապահության ամրապնդման գործում ենթականների ուժեղ եւ թույլ կողմերի, նրանց սովորությունների, հակումների, հետաքրքրությունների խորապես ուսումնասիրումն է։ Նիստի ընթացքում նշվեց նաեւ, որ զորամասերում սերժանտական խորհուրդները գործում են, սակայն դրանց աշխատանքներում նկատվում է որոշակի պասիվություն։ Սերժանտական խորհուրդները, որպես կանոն, իրենց աշխատանքները կազմակերպում են միայն հրամանատարության համապատասխան ցուցումներից հետո։ Նախաձեռնությունը կամ քիչ է, կամ էլ բոլորովին բացակայում է։ Սերժանտի անձնական օրինակը, հեղինակությունը, բարոյական բարձր դիրքը, ծառայության ու գործի նկատմամբ աննվեր վերաբերմունքը պետք է ուղղորդիչ դեր խաղան ենթականների հետ աշխատանքներում։ Յուրաքանչյուր մեկս, երբ որ տարբեր առաքելություն ենք իրականացնում մեր ազգի մեջ, հոգևորական, զինվորական, մշակույթի կամ քաղաքական գործիչ, մեկ գաղափարի է միտված. ազգի զորացմանը երկրի զորացմանն է միտված։ Եվ հոգևոր սպասավորներս, երբ որ ծառայում ենք նաև մեր ազգային բանակում, գիտակցում ենք, որ մեր ազգի պաշտպանների հետ է, որ մենք գործում ենք, եւ նրանց փորձում ենք հոգևոր բարոյական առումով բարձր մակարդակի վրա պահել, որովհետեւ հոգևոր բարոյական զգացողություն ունեցող զինվորը ինք ավելի կարգապահ պիտի լինի, ինք ավելի կազմակերպված պիտի լինի, եւ վստահ, որ ավելի վստահելի պիտի լինի իր առաքելությունը սահմանին։ Ամփոփելով հավաք խորհրդակցությունը 4-րդ բանակային զորամիավորման հրամանատար գնդապետ Վալերի Քոչարյանն այն համարեց կայացած աշխատանքները արդյունավետ, տվեց համապատասխան ցուցումներ եւ հանձնարարականներ։ Բանակային կորպուսի մասշտաբով այսպիսի միջոցառում առաջին անգամ է։ Մենք պլանավորում ենք նմանատիպ հանդիպումներ սերժանտական կազմի հետ անցկացնել պարբերաբար,
parberabar. Կարծում եմ դա խթան կհանդիսանա վարձացնելու սերժանտների դերը, կրտսերը հրամանատարների դերը, կունենա շարունակություն հաստատ։ Միջոցառման ավարտին էլ ծառայության ընթացքում աչքի ընկած մի խումբ սպաներ եւ սերժանտներ պարգեւատրվեցին պատվոգրերով եւ զորամիավորման հրամանատարի կողմից խրախուսվեցին նվերներով։ Հիշեցնեմ, որ Զինուժի եթերում մեկ օր զինվորի կողքին խորագրով թողարկումն է։ Իմ գործընկեր Հովհանես Պարաշյանն արդեն մարտական հենակետում է եւ կճշտի, թե ինչպես է մեր դիրքապահների դրամատրությունը։ Այո, մենք արդեն զորամասի պահպանության մարտական հենակետերից մեկում ենք, ինչպես հայ-ադրբեջանական պետական սահմանի ամբողջ երկայնքով տեղակայված մարտական մյուս հենակետերում, այնպես էլ այստեղ դիրքապահ զինծառայողների դրամատրությունը շատ բարձր է ու մարտական։ Իմ կողքին է գտնվում մարտական դիրքի ավագ կապիտան Գագիկ Կարապետյանը եւ նրանից էլ այժմ կփորձենք ճշտել, թե ընդհանուր առմամբ ինչպես ինչ շփման գծում տիրող իրավիճակը։ Շփման գծում իրավիճակը գտնվում է նորմալ վիճակում, տղաների բարոյական վիճակը գտնվում է բարձր վիճակում, հակառակորդի կողմից խախտումներ չեն գրանցվել, սահմանը գտնվում է լրիվ հսկողության տակ։ Սահմանային բարդ եւ դժվարին այս տեղանքում, որտեղ ծառայությունը պահանջում է ֆիզիկական ու հոգեբանական մեծ լարվածություն, հակառակորդի շարժը վերահսկելի է մշտապես։ Ադրբեջանական զինուժի արկածախնդրությունները մեր զինծառայողների համար արդեն վաղուց սովորական երևույթ են դարձել։ Մեր զինծառայողները քաչ գիտակցում են, որ իրենց թիկունքում գտնում են իրենց ծնողները, մայրերը, հայրերը, եղբայրները, քույրերը եւ անում են ամեն ինչ, որպեսզի ամեն մի հայ զբաղվի իր գործունեությամբ եւ չանհանգստանա սահմանի մասին։ Մարտական դիրքերում ծառայությունը հասկանում է շատ լավ, ընդհանուր առմամբ ոչ մի խնդիրներ չկան, իսկ հարգեղած դեպքում պատրաստ ենք ճշտամուն տալ դաշնի հակահարված ցանկացած ոտնցուկության դեպքում։ Թեև սահմանագծի ամենաբարձրադիր մարտական հենակետերից մեկում հարաբերական անդոր է, սակայն այս հանգամանքը երբեք չի թուլացնում հայ դիրքապահների զգոնությունը։ Յուրաքանչյուրն այստեղ իր գործը լավ գիտի, խրամաբջում կանգնած ամուր, հաստատուն ու վճռական, ուշի ուշով հետևելով պետական սահմանի իրեն վստահված հատվածը։ Ձյունացած կայս լեռներում դժվարին ու երբեմն անհաղթահարելի թվացող անցումների հաղթահարումը սահմանի արթուն պահապանների ամենօրյա ծառայության անբաժանելի մասն են կազմում, որը յուրաքանչյուր դիրքապահ կատարում է մեծ պատասխանատվությամբ ու նվիրումով։ Հիշելով ամենակարևորը, սահմանից մի քանի կիլոմետր այս կողմ ապրում ու արարում է իրեն ծնած ու սնաց հարազատ ժողովուրդը, ով իր խաղաղ կյանքի համար ապավինում է խրամատում կանգնած հայ զինվորին։ Երբ ստանձնում ես մարտական հերթապահությունը, նոր զգում ես քո առջև դրված մարտական խնդիրը, զգում ես, որ քո թիկունքում քո հարազատներն են, բարեկամներն են, իսկ առջևում հակառակորդի կենթանի ուժն է։ Ասեմ նաև, որ մեր զինվորները, մենք բոլորս շատ խիզախությամբ եւ դուխով ենք գնում մարտական հերթապահություն ստանձնելու, եւ երևի դա նրանից է եկել, որ մեր ազգը շատ հերոսներ է տվել եւ ունի մեծ պատմություն։ Այստեղ դիրքերում անձնակազմը ընտանիքի պես է, 14 օր շարունակ տղաները մի կացարանում են, նույն դժվարություններն են հաղթահարում, նույն վտանգին դիմակայում, եղբայրների պես ու եղբայրաբար հաղթահարելով վանական կյանքի դժվարությունները։ Իմ կարծիքով բանակային ընկերները ամենաթանկն են, քանի որ միասին հաղթահարում ես բազմաթիվ դժվարություններ, անցկացնում ես անկում գիշերներ, իսկ վտանգի դեպքում ապավինում ենք մեկը մյուսին։ Ուզում եմ ջերմ բարևներ ուղարկել իմ հարազատներին, իմ բարեկամներին, ընկերներին, եւ ուզում եմ նրանց հավատացնել, վստահեցնել, որ մեր մոտ ամեն ինչ նորմալ է, ծառայությունը անցնում է նորմալ, ոչ մի բանի խնդիր չունենք։ Պիտ կացեք։
Ինչպես համոզվեցինք, մեր տղաները հուսալիորեն պաշտպանում են սահմանը, հակառակորդին ստիպելով զերծ մնալ ծադրանքներից, հակառակ դեպքում էլ տալիս են անամաչափ պատասխան։ Սակայն մինչև դիրքեր բարձրանալը, բնականաբար, մեր զինծառայողները զարգացնում են մարտավարամասնագիտական գիտելիքները։ Շարունակելով սերժանտական թեման, որով էլ մեկնարկեց մեկ օր զինվորի կողքին խորագրով թողարկումը, որոշեցինք զորամասում խորապես ուսումնասիրել սերժանտների գործունեությունը։ Այո, սերժանտական խումբը հրամանատարական կազմում մեծ թիվ է կազմում։ Նրանք կրտսեր հրամանատարներն են և պատասխանատու են իրենց ենթակաների ուսուցման ու դաստիարակության համար։ Արդի պայմաններում պայմանավորված բանակի առջև դրված խնդիրների բարդացմամբ, ռազմական տեխնիկայի ու սպառազինության կատարելագործմամբ նրանց դերն ավելի է մեծանում։ Զինվորների ուսումնառությունը կրտսեր հրամանատարական կազմի կողմից իրականացվում է ամենօրյա մարտական պատրաստության գործընթացում։ Նրանց գլխավոր խնդիրն է բարձրացնել զինվորի մարտունակությունը, ուսուցման ու դաստիարակության գործում հասնել այն արդյունքին, որ նա իր ուժն ու եռանդը անհրաժեշտության դեպքում նաև կյանքը չխնայի հայրենիքի պաշտպանության համար։ Ենթակայիս հետ շփումների մեջ ամենակարևորը երևի նաև որ շփման մեջ չկորցնես ինքդ քեզ, այսինքն ցանկացած շփման մեջ լինես ընկերասեր, հասկացող, գիտակցող, հասկանաս դիմասինիդ խնդիրները, միշտ նրան վերաբերվես ըմբռնումով ու պարտավորություն պետք է զգաս, որ այդ խնդիրներում դու լինես խնդիրները կարգավորողի դերում, դրանով իսկ պետք է պատասխանատվությունը այնքան մեծ լինի, որպեսզի դու յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր ժամ շփվես, իմանաս նրանց առօրյա խնդիրների, թեկուզ նաև ընտանեկան խնդիրների, սոցիալական բոլոր հարցերի մասին և տեղեկացված լինես նրանց յուրաքանչյուր քայլից, որպեսզի քո գործողությունները լինեն արդյունավետ։ Վահե Վարդանյանը հանրակրթական դպրոցում ուսումնավարտելով ընդունվեց Երևանի պետական համալսարանի աշխարհագրության և երկրաբանության ֆակուլտետ, սովորեց 1 տարի և ամառային զորակոչին զորակոչվեց բանակ։ Կրտսեր սերժանտի կոչումը և ջոկի հրամանատարի պաշտոնը որպես խրախուսանք Վահեն ստացավ ազգային բանակի կազմավորման հերթական տարեդարձի կապակցությամբ։ Այսօր նա զորամասի հրետանային դիվիզիոնի սերժանտական ենթախորհրդի նախագահն է, խոստովանում է, որ դա նաև բավականին պարտավորեցնող է։ Կոչումը շատ պարտավորեցնող էր ինձ համար, քանի որ արդեն ոչ միայն պատասխանատուի իմ, այլ ամբողջ հաշվարկի համար պետք է արդեն իմանայի հաշվարկի գտնվելու վայրը և նմանատիպ բաներ, ինչ որ պարտավոր է սերժանտը որպես հաշվարկի հրամանատար։ Բնականաբար, երբ իմացա կոչում ստանալու և պաշտոնը զբաղեցնելու մասին, նախ և առաջ պատասխանատվության զգացումը համակեց, ապա ուրախացա և արդեն 1 տարի է կրում եմ պաշտոնը և կոչումը։ Ուսուցումը մանկավարժական մի գործընթաց է, որի ժամանակ զինվորները ձեռք են բերում տեսական ու գործնական անհրաժեշտ գիտելիքներ, հմտություններ և ունակություններ, զարգացնում զինվորական մասնագիտական վարպետությունը։ Վահեն համոզված է, որ անձնական օրինակը, զինվորների նկատմամբ հոգատարությունը, տարաբնույթ օգնությունը հնարավորություն են տալիս լարված զորավարժության, մարտական հրաձգության և դաշտային պարապմունքների ժամանակ բարձրացնել զինվորի բարոյականային և մարտական հատկանիշները։ Այսօրվա նիստի ընթացքում կորպուսի անտարի կողմից ստացա ծառայական պարտականությունները բարեխճորեն կատարելու համար պատվոգիր, որը նախ ուրախացնում է, ապա նորից պարտավորեցնում է, և պետք է հետագայում ծառայությանս մեջ լինեմ այնպիսի հրամանատար, որպես կրտսեր ժառանգատար, այնպիսին լինեմ, որպեսզի արդարացնեմ բոլորի հույսերը։ Այսպիսով կարելի է եզրակացնել, որ կրտսեր հրամանատարների կողմից պարտականությունների ամենօրյա ճշգրիտ կատարումն անմիջականորեն ազդում է զինվորների վրա, նրանց շրջանում սերմանելով կարգապահական վարքագիծ, ձևավորում է արատավոր վարքերի հանդեպ անհանդուրժողական վերաբերմունք, զարգացնում է կատարողականությունը, արդյունքում ապահովում զորամասի մարտական ու կարգապահական բարձր մակարդակը։ Եվս մի քանի րոպե և զինվորները սահմանված կարգով մուտք կգործեն ճաշարան, տատկերաժատեսակներ, աղցաններ և կալորիականությամբ ու վիտամիններով հարուստ այլ սննդամթերք։ Ինչ խոսք զինվորի սրբազան պարկը իր երկրի ու ժողովրդի անվտանգությունն ապահովելն է, իսկ երկրի ու ժողովրդի սրբազան պարկը իր զինվորին սիրելն է, կերակրելն ու գնահատելը։
Մինչ ճաշարանում տեղադրվում է սպասքը, խոհանոցում պատրաստվում են օրվա աղցանն ու ճաշատեսակները։ Ընդհանրապես պատրաստում ենք տարբեր ճաշատեսակներ. Լոբով, հաճարով, առաջի ճաշատեսակ, պատրաստում ենք ուզբեկական փլավ, պատրաստում ենք մակարոնով փլավ, կոմբինացված ոսպով, բրնձով փլավ, տարբեր, տարբեր ճաշատեսակներ։ Այսօր պատրաստել ենք առաջին ճաշատեսակ բորշ, երկրորդ ճաշատեսակ հարիսա, կարտոֆիլով, բազուկով, աղցան։ Զինվորին սննդի բավարար չափաբաժնով ապահովելն այսօր վաղուց լուծված խնդիր է զինված ուժերի բոլոր զորամասերում։ Ներկայումս դժվար գտնվի մեկ զինվոր, ով օրվա ավարտին կխոստովանի, թե քաղցած է։ Ավելին, այսօր հայ զինվորին տրամադրվող սննդի անբաժան մասն են կազմում այնպիսի կերակրատեսակներ, որոնց միշտ չէ, որ կարելի է հանդիպել ընտանեկան առօրյա սեղանին, ընդ որում փորձառու խոհարարները ծնողի հոգատարությամբ և սրտանց են պատրաստում կերակուրները։ Տարբերություն չեմ դնում զինվորների կամ մյուսների միջև, ամեն առավոտ սիրով եմ աշխատանքի գալիս, սիրով եմ պատրաստում, որտեղ սա իմ ընտանիքն է, իմ երեխաներն են։ Զինվորին էլ ավանակում ծառայեմ հայոց, դե մեկ ուրիշն էլ իմ երեխու համար է պատրաստում։ Դամար սիրով պատրաստում են, բոլորն էլ իննեն։ Զորամասային ճաշարանում սնվող զինծառայողին տրամադրվող սնունդը անշուշտ աչքի է ընկնում թարմությամբ և համային ու որակական ցուցանիշներով։ Մի գուցե գաղտնիքը ճաշարանի անձնակազմի զինվորների հանդեպ սրտացավությունն է, բայց անձնակազմն անում է հնարավորը զինվորներին բացառապես լավագույնը մատուցելու համար։ Հասվածի վառ վկայությունները ճաշից հետո սեղանների մնացած դատարկ կապսեներն են և հաճախ անձնակազմին ուղղված շնորհակալական խոսքերը։ Զինվորները գոհ են, պատրաստում ենք տնավարի, ավելի շատ բոլորս մամաներ ենք ու համարում ենք, թե մեր երեխաներն են։ Իհարկե, երբեմն գալիս են, շնորհակալություն ասում են, մեկ-մեկ էլ խնդրում են, որ սոխը շատ քիչ լցնենք, սոխ չուտող զինվորներ էլ ունենք, բայց զորացրվելուց արդեն սոխ իրանց համար սիրելի ավնում, սովորում են այստեղ ուտելը։ Զինվորական ճաշարանում աշխատանքը երում է օրնի բուն։ Հայրենիքի պաշտպանի սնունդը սրտացավ և հոգատար խոհարարների կողմից պետք է պատրաստ լինի նախատեսված ժամին, պատրաստված համեղ և ախորժալի։ Չէ՞ որ զինվորի առողջական վիճակի և մարդունակության պատասխանատուներից են նաև ճաշարանում աշխատող խոհարարները։ Մեր զինվորներին առողջություն, առաջինը, բոլորը լինեն առողջ ու խաղաղություն, ծառայեն, տուն վերադառնան, որովհետև ընտանիքում իրենց սպասում են։ Այժմ կրկին տեղափոխվենք մարտական հենակետ, որտեղ շարունակում է աշխատել մեր նկարանոց խումբը։ Իմ գործընկեր Հովհաննես Պարաշյանն էլ դիտարկել է մարտական հերթապահության մեջ ներգրավված զինազնակազմի սննդի ապահովման առանձնահատկությունները։ Մարտական հենակետերում սննդի ապահովումը բնականաբար իրականացվում է փոքրինչ այլ եղանակով, որը պայմանավորված է մարտական հերթապահության առանձնահատկություններով։ Սակայն ինչպես զորամասում, այնպես էլ մարտական հենակետերում մեր զինծառայողները լիարժեք ապահովված են սննդով։ Հաճախ է խոսվում մարտական հերթապահության մեջ ներգրաված զինծառայողների սննդի մատակարարման հարցերի մասին։ Ինչպես են սնվում մեր դիրքապահները, արդյոք սոված չեն, եղանակային ու լեռնային բարդ պայմաններով պայմանավորված, ինչպես է անհրաժեշտ պարենամթերքը հասցվում մարտական հենակետեր։ Հարցերի այս անվերջանալի շղթան ունի ընդամենը մեկ պատասխան։ Անկախ բնակլիմայական պայմաններից ու տեղանքի առանձնահատկություններից, մարտական հենակետեր սնունդը մատակարարվում է ժամանակին, պահպանվում անհրաժեշտ պայմաններում։ Կարող են ցույց տալ, մենք 3 ստացել ենք հացը, շատ թարմ վիճակում։ Ընդհանուր առմամբ տեսնում եք, որ այստեղ ունենք նաև սալ, ձու, երշիկ, ջեմ, ստացրած կաթ, պեչենիկ, քաղցրավենիկ, ունենք նաև պահածոյցած մսապուծական սնունդ, որը շատ հարմար է հենակետերի մարտական դիրքերում պատրաստելու համար։ Պահածոյցված ինչ սնունդ ունենք։ Պահածոյցված ընտրեմ, կարող եք տեսնել, այստեղ ունենք մսապուծական պահածոյց կանաչ ոլորով և մսով, ինչպես նաև բանջարեղենի ռագու, մսի կարտոֆիլի և գազարի հետ միասին շատ հարմար, շատ նորմալ նախաճաշ կարելի է անել այս պահածոյով։ Հաշվի առնելով այն ծանրաբեռնվածությունը և ուժերի գերլարումը, որոնք զինվորները կրում են մարտական հերթապահության ընթացքում, բնականաբար անչափ կարևոր են ոչ միայն հատկացվող սննդի նորմավորված չափաբաժիններն ու տեսականին, այլև որակական հատկանիշները։ Չէ՞ որ առողջ ու մարտունակ անձնակազմ ունենալու համար պետք է ամբողջովին վերականգնվի զինծառայողների ծախսած էներգիան։ Այժմ իմ կողքին գտնվում է դիրքի խոհարար Արթուր Կալինինը և նրանից էլ կփորձենք ճշտել, թե ինչ ունենք ճաշի համար այստեղ։ Ճաշի համար ունենք խոզի մսով ընկած աղարով շիլա, խոզի մսով ապխտած երշիկ, սալ, մարինադ լոլիկով, խավիար և օշարակ մասուրի։
Artur, ինչ կարող ես ասել դիրքերում մատակարարվող սննդի մասին? Արդյոք ապահովված եք լիարժեք սննդով? Որևէ խնդիր կա? Չէ, ոչ մի խնդիր չկա, լիարժեք սննդով ապահովված են, ամեն ինչ կա, ամեն ինչ նորմալ է, համն էլ շատ համով է, դուք կարող դուք էլ փորձեք, տեսնեք որ իսկապես շատ համով է։ Ճաշում ենք զինվորների հետ եւ շարունակում զրուցել։ Կռահելով հաջորդ հարցից ենթատեքստը, դիրքապահ տղաները ժպիտը դեմքներին միաբերան պատասխանում են. Իսկապես սննդից շատ գոհ ենք, մեր խոսքերում որևէ չափազանցություն չկա։ Զինուժի նախորդ թողարկումների ընթացքում մենք խոսեցինք եղանակային փոփոխություններով պայմանավորված զինված ուժերում հիվանդության մրցակցությունների դեմ տարվող կանխարգելիչ միջոցառումների մասին։ Ինչ աշխատանքներ են տարվում զորամասում, կճշտենք բուժկետում։ Երկու տարի անընդմեջ զորամիավորման լավագույնի կոչման արժանացած բուժծառայության այս բուժկետն ապահովված է անհրաժեշտ դեղորայքով, նյութատեխնիկական միջոցներով, ինչը հիվանդությունները ժամանակին հայտնաբերելու և կանխարգելիչ միջոցառումներ իրականացնելու հնարավորություն է ընձեռում, բացառելով վարակների տարածումը։ Կապված եղանակների ցրտեսման հետ զորամասում կատարվում են կանխարգելիչ միջոցառումներ, հիվանդության կանխարգելիչ միջոցառումներ, եթե նստենք մենք բուժկետում բուժանձնակազմով սպասենք հիվանդների այցին, հնարավոր է մեծամասամբ հիվանդները չայցել են բուժկետում, չցանկանան ուղղակի կամ չհասկանան, որ իրանք հիվանդ են, ասեն դե լավ կանցնել ու ոնց որ իրանց առօրյա կյանքում։ Դրա համար կատարում ենք ակտիվ հայտնաբերում իմ գլխավորությամբ, իմ անձնակազմի գլխավորությամբ, զորաբաժանումներում շրջում ենք, ակտիվ հայտնաբերում ենք կատարում հիվանդների ու մեկուսացնենք բուժկետ, որպեսզի դեպալ զինվորը իր ընկերներին, իր ծառայեցից ընկերներին չվարակի և բռնկումներ չունենանք։ Զորամասում չկա մեկ զինվոր, ում նույնիսկ առողջական աննշան կանգատի դեպքում չցուցաբերվի անհրաժեշտ բուժօգնություն։ Զինծառայողների առողջական խնդիրները վաղ հայտնաբերելու նպատակով զորամասում պարբերաբար կատարվում է նաև անձնակազմի բուժզննում։ Վերջին մեկ տարվա ընթացքում, 2016 թվականի ընթացքում, եղանակից տեսման հետ հիվանդացություն զինվորներ չեն կուղեկրել հոսպիտալ։ Ուղղակի ակտիվ հայտնաբերել ենք բուժկետում, շուտ մեկուսացրել ենք բուժկետում, շուտ լավացրել ենք, վերադարձրել ենք շարք։ Չենք թողել հաստի նրան, որ կարիք ունենա հոսպիտալային ուղղակում բուժման։ Խնամքով հարդարված վիրակապարան, հիվանդասենյակներ, մեկուսարաններ։ Այս ամենից զատ բուժկետն ունի նաև իր ատամնաբուժարան։ Ատամների պլոմբավորման և հեռացման գրեթե բոլոր գործողությունները։ Մեզ հետ զրույցում զորամասի բուժծառայության պետը նշեց, որ բուժկետը բժշկական սարքավորումների և դեղորայքի որևէ խնդիր չունի։ Զորամիավորման լավագույն բուժծառայության պետը վստահեցրեց նաև, որ հաջորդ տարում նույնպես բուժկետի անձնակազմը բարեխիղճ ծառայության բանելու է առավելագույնը զինվորի առողջության պահպանման և նոր ձեռբերումներ արձանագրելու ուղղությամբ։ 2015 թվականին ճանաչվել ենք 4 բանակային կորպուսի լավագույն բուժծառայություն, 2016 թվականին նույնպես ճանաչվել ենք լավագույն բուժծառայություն բանակային կորպուսի և մրցակցում ենք հիմա զինված ուժերի լավագույն բուժծառայության մրցույթ։ Եվ հուսով եմ, որ առաջին տեղը մերն է լինելու։ Մարտական հենակետում այժմ հերթափոխ է։ Մեր դիրքապահ զինծառայողները սահմանված կարգով իրականացնում են այդ գործընթացը։ Թեև բանակում առհասարակ չեն լինում շատ ու քիչ կարևոր գործառույթներ, այնուամենայնիվ հերթափոխի ժամանակին և անսխալ իրականացումը, դրա շրջանակում զինանձնակազմի հետ առանձին և համալիր մարզումների կազմակերպումը մարտական հերթապահություն կատարող զորամասի առջև դրված խնդիրներից թերևս ամենակարևորներն են։ Այն պատասխանատուներից պահանջում է կազմակերպչական և մասնագիտական բարձր որակներ։ Մարտական հերթափոխի կարևորությունը նրանում է կայանում, որպեսզի անձնակազմը կարողանա հանգստանալու ժամանակ ունենա, որպեսզի մի անձնակազմը մարտական հերթափոխություն տանելու ընթացքում մյուս մնացած անձնակազմը հանգստանա հետագա գործողություններ կատարելու համար։ Հերթափոխը կատարելուց առաջ կատարում ենք նախապատրաստական աշխատանքներ, կարգ ենք վերում անդերցանքը, մաքրում ենք զենքերը և պատրաստում ենք հերթափոխը։ Կատարում է անձնակազմի հրանգավորում, ամենակարևորը անվտանգության հրանգավորում, կապավում մարտական խնդիրը տվյալ մարտական դիրքում, որպեսզի հերթափոխը տեղեկ լինի, թե ինչ խնդիր պետք է կատարի մարտական դիրք բարձրանալուց հետո։
Մարտական հերթափոխը կատարվում է դիրքի ավակ կապիտան Գագիկ Կարապետյանի հսկողության ներքո։ Դիտորդները զեկուցում են հերթապահության ընթացքում հակառակորդի կողմից արձանագրված շարժի մասին, ապա հանձնում դիտակետը։ Ընդունող անձնակազմը զեկուցում է հերթափոխը ստանձնելու և առաջադրանքի կատարմանը պատրաստ լինելու մասին։ Կատարել հերթափոխը։ Ես կրտսեր Սերժանտ Խաչիկ Արևշատյանն եմ, ծառայում եմ զինված ուժերի մոտ 15 ամիս։ 15 ամսվա ընթացքում կատարել եմ բազմաթիվ հերթափոխեր, յուրաքանչյուր հերթափոխ կատարելու ընթացքում կատարելուց մենք ավելի ենք ոգեշնչվում և ավելի ռեպորտորներ ենք կատարում մեր բարդքը մարտական դիրքերում։ Կարող եմ վստահեցնել, որ մեր դիրքերում կանգնած յուրաքանչյուր զինծառայող դիպուկ է, խիզախ և աչալրջան է կատարում իր բարդականությունները։ Հետևում թողնելով խրամատները, իջնում ենք դեպի գետնափոր կացարան։ Մտերմիկ ու խաղաղ միջավայր ստեղծող կրակի ճարճատյունի և կացարանի փոքրիկ պատուհանից ներս թափանցող աղոտ լույսի ներքո ուրվագծվում են մարտական հերթապահությունից հետո հանգստացող զինվորների դեմքերը։ Ես կրտսեր Սերժան Թարիկ Սարսյանն եմ, Հայաստանի զինված ուժերում ծառայում եմ արդեն 9 ամիս, մարտական հերթապահության երկրորդ անգամ եմ ընդգրկվել, մեզ պատվել է ծառայել մարտական դիրքերում։ Արման ջան, ինչ կցանկանայիր փոխանցել քո հարազատներին քեզ ճանաչող մարդկանց։ Ես չեմ ողջունում իմ հայրիկին, իմ մայրիկին, իմ ընտանիքի անդամներին։ Ստեղ վստահեցնում եմ, որ ամեն ինչ լավ է, ծառայությունը շատ լավ է անցնում, թե մարտական դիրքերում, թե զորամասում։ Մարտական հերթափոխի ընթացքում և նկարահանումների ողջ ժամանակ մեր ուշադրությունից չվրիպեցին նաև կացարանի դռան առջև տղաների հանգիստը հսկող և խրամատների շուրջը անընդհատ պտտվող արջուկը և նրա ձագերը։ Մարտական հենակետերում շների առկայությունը սովորական երևույթ է, սակայն, ինչպես փաստում են դիրքապահ տղաները, արջուկն իր աչալրջությամբ բազմիցս է օգնել իրենց։ Հակառակորդի կողմից որևէ շարժ նրա ուշադրությունից ևս չի վրիպում։ Ահա այսպես է անցնում դիրքապահ զինծառայողի յուրաքանչյուր օրը։ Դժվարություններով, բայց միևնույն ժամանակ հպարտության ու ոգևորության զգացումներով լի։ Այս պահին սահմանում հարաբերական անդոր է, և տա աստված, որ բոլոր օրերը հայ զինվորի համար անցնեն խաղաղ ու անվտանգ։ Եվ յուրաքանչյուր անգամ հրամանատարությանը զեկուցելիս մարտական հերթապահություն իրականացնող ամեն մի զինծառայող մշտապես արտաբերի հետևյալ խոսքերը. «Իմ հերթապահության ընթացքում հակառակորդի կողմից որևէ խախտում չի նկատվել»։